Քրիստոսի դաջարն Զայման Դիարն Տարաչի Դոնին Արիթով 5-7-13 փետրվար 2014-ի երեգոյան հավատացյալներու հոծ բազմությամբ լեցուներ Անտիլիասի մայրավանքը, ուր հավաքված էին ծնողներ եւ մանուկներ, որոնք եկած էին մասնագիտ դառնալու Հիսուս Մանուկի 40-օրյա դաջար ընծայումի խորհրդին։ Շրջապատված միապան հայրերով նորին Սուրբ Օձություն դեր Արամ Արաչին Գաթողիկոս նախակայեց մայր դաջարի մեջ նախադոնագի հոգեբարար արարողության ու ապա իր հայրապետական պատկամը փոխանցեց հավատացյալներուն։ Առաջին հերթին վեապար այրաբետը ողջունեց հոծ բազմության ներգայությունը մայրավանքի ներս եւ ապա անդրադարձավ ավետարանական թրվակին, ուր նկարագրված է թե ինչպես Հիսուսի ծնողքը, հետևելով եբրայական ավանդության, իրենց ծավագին ծննդյան 40-օրյա շրջանին դարին զինք տաճար Աստուծո ընծայելու համար, ապա նորին սրբությունը ըսավ. Առաջին պատկամը այս դեպքեն եկող հիշեցումն է, որ պետք է մենք հավատարի մնանք մեր եկեղեցու ավանդություններուն, ինչպես Քրիստոսի ծնողքը հավատարի մնալով եբրայական ավանդություններուն զինք տարին դաճար Աստուծո ընծայելու։ Սովորական իմաստով մենք պետք է ըմբռնենք ավանդությունը մեր եկեղեցու ու ազգի կյանքի մեջ։ Ավանդությունը եկեղեցումը, ազգիմը, ինքնությունը արտահայտող ամենայն աստու և երևելի արտահայտություններեն, միջոցներեն մեկն է։ Ավանդությունը նաև ազգիմը ու եկեղեցումը քոյության հիմքն է, անոնց հավերժության երաշխիքը։ Եվ ճիշտ անոր համար Բողոս Առաքյալ ավանդության մասին խոսելով գտելատրե Քրիստոսի հետևորներուն, թե պետք է բինք բռնենք, ամուր բռնենք, այլ խոսքով հավատարիմ մնանք մեր ավանդություններուն։ Սի ու կգրկտեմ Հիսուսին ծնողքը հավատարիմ մնաց ավանդության եբրայական, այնպես էլ այսօր մենք ավադարին պետք է մնանք մեր եկեղեցու ու ժողովրդի ավանդություններում, մեր ժողովրդի կյանքի մեջ։ Մենք կտեսնենք մեր եկեղեցու կենտրոնական առանցքային ներկայությունը մեր ժողովրդի կյանքի մեջ։ Կարելի չէ քիծմը քաշել այսպես կոչված եկեղեցու և մեր ազգի ավանդություններուն միջև։ Մեր եկեղեցին այնքան նույնացած է մեր ժողովրդին հետ, մեր ժողովուրդը այնքան նույնացած է քրիստոնյական հավատքին հետ, որ մեր կյանքի մեջ մենք հաճախ կսենք ազգային եկեղեցական ավանդություն։ Եմ մեր ժողովուրդը պատմության ընթացքին այնքան հավատարմորեն գարչած մնացած է ավանդություններում, որոնք դարձած են մեր ժողովուրդի քոյության ու ամրության վահանը պատմության ամեն տեսակ փոթորիկներում թիմած։ Դիարն Տարաչի արարողութենեն յետք հայ եկեղեցվո թարավոր ավանդության համացայն վեապար հայրաբեդը մայրավանքի շրջապագեն ներս վարեց ավանդական խարույգը, ապա միապան հայրերն ու տբրևանեցիները հոգևոր ու ասկային երկերով խանդավարեցին ներկա ժողովուրդը։ Ավարդին հազարավոր հայորդիներ իրենց վարած մոմերը, որպես օրդնություն դարին իրենց տուները։